Ինչ եղավ 44-վերայից հետո, մինչև վերջին պատերազմն ու ցեղասպանության սպառնալիքի տակ բռնի տեղահանումը։ Գրեթե մի տարի անվերջ սպասում էր։ Թաղումներ, անվերջ թաղումներ։ Ծնողները փնտրում էին իրենց զավակներին, գտնում մասունքներ։ Տղամարդիկ այնպես էին բարձրացնում 1-2 մասունքով դագաղները, որ մայրերը զգան որդիների ծանրությունը, զգան որդիների կշիռը։ Ամենուրեք ժամանակից շուտ ճերմակած սևազգեստ կանայք էին։ Սևին զուգահեռ քաղաքում շատանում էր խաքի գույնը։ Տուն չկար, որ զինվորական չունենար։ Գրեթե բոլորն ուզում էին ծառայել, զինվել, եթե կուզեք վաստակել, որ մնան, որ խլացնեն գնալու մտքերը։ Հայրենիքում, ծննդավայրում արցախցիները սկսեցին կողպել իրենց տները։ Տնից դուրս գալուց առաջ սկսեցին անձնագիր վերցնել։ Մի քանի կիլոմետր մեկ ստուգում էին ռուսները։ Մեր բարձունքներին ադրբեջանական դրոշներ էին, ճանապարհներին ադրբեջանական կալոնաներ, զինված ադրբեջանցիներ, որոնք միշտ անպարկեշտ շարժումներ էին անում, հատկապես երբ կին ու աղջիկ էին տեսնում։ Մի անգամ Շուշիի մատույցներում հերթական այդպիսի միջադեպը տեղի ունեցավ։ Ադրբեջանական բանակի զինվորը զինված կանգնած էր փշալարերից այն կողմ, մեր նկարահանող խումբը բերձոր էր գնում։ Այսպես կոչված փարապանց ադրբեջանական բանակի զինվորը դեմքը սկսեց ծամածրել, կենթանական աշխարհին բնորոշ տարբեր շարժումներ անել։ Ես մարդ տեսակին ամենահայտնին նշանով պատասխանեցի ու շարունակեցինք ճանապարհը։ Մի քանի րոպեից ռուս խաղապահները կանգնեցրին մեզ, ասացին. Девушка, вы накаляете ситуацию. Ես անզենքին մեքենայում նստած դիմացս զինված հանցագործ, այդ ես եմ սրում իրավիճակը։ Դուք ամեն ինչ տեսագրում եք, բարի եղեք, ստուգեք, պատասխանեցի ես։ Նայեց ինձ ռուս զինվորը ու շատ հոգնած ու տխուր ձայնով ասաց. Դուք անզեն եք, նրանք զինված, եթե մի բան լինի, մենք չենք կարող միջամտել, ձեզ պաշտպանել։ Ես ասացի, մենք դա արդեն գիտենք, ուրեմն գոնե մեզ մի խանգարեք պաշտպանվել, օգնեք պաշտպանվել, դուք խիղճ ունեք։ Զինվորը գուցե և խիղճ ուներ, բայց հրաման ոչ։ Եթե գյուղացին իր տան բակում, այգում չէր վիրավորվում, կարողանում էր հունձն անել, բերքը հավաքել, եթե առաջնագծում զոհ չէին ունենում, անգամ երբ շաբաթներով ջուր չէինք ունենում, կապ ու լույս չէր լինում կամ գազն էին անջատում, մենք երջանիկ էինք, շատ երջանիկ, որովհետև տանն էինք, մեր տանը։ Նկատել եք, երջանկությունն արտահայտելու համար մարդը շատ դժվար է բարեր գտնում։ Արցախում երջանիկ էր, իրեն լավ էր զգում նաև Հայաստանի Հանրապետության վարչապետը։ 2018 թվականի մայիսի 8-ին նա Շուշիում էր, կանաչ սիրուն արևառաթ հաղթած Շուշիում։ Ես մոտեցա և հարցրի. Լավ եք զգում ձեզ Արցախում։ Իհարկե, իհարկե։ Մի մաս կար, եթե նկատեցիք մոնտաժված, մի բառ անգամ չեմ հանել։ Պարզապես Նիկոլ Փաշինյանի թիկնազորի անդամը, չնայած տեսել էր, որ ես ահաբեկիչ չեմ, միկրոֆոնով եմ, անարգել բարևում եմ Արցախի նախագահին և Հայաստանի վարչապետ նստեյության դեմ չէր, որ մոտենամ, խփեց ձեռքիս ու հրեց. Ես 5-րդ ալիքի արցախյան թղթակիցս այդ տհաճ պահը կտրեցի ու ահանեցի, ես սկանդալ չսարքեցի, ես չստորադասեցի մեր հաղթանակի օրը մի տհաճ միջադեպի։ Չնայած հետո իմ ամեն մի ռեպորտաժում Հայաստանի իշխանությունները և արցախյան որոշ մանկլավիկներ ինչ-որ մեկից տրված պատվեր էին տեսնում։ Պատվեր էին տեսնում անգամ այն լրատվամիջոցների ներկայացուցիչները, որոնք կուլիսներում ինձ իշխանական լրագրող էին ասում, բայց իրենք տարիներ շարունակ ուրիշ երկրների իշխանություններից վարձատրվում։ Պիտաչոկում էլ ջերմագին գրկախառնվում, գովում էին իմ ռեպորտաժներն ու իմ հերոսներին։ Ոս մարդ համար հողեր անտապ գերի։ Հա։ Բայց մեր ժողովուրդը ինչ ասավ։ Մեր ժողովուրդը նկացեմ, որ մենք թորքին հողը չունք երկալալ, որ թորքին հող տանք։ Մենք մեր հողը ենք երկալալ, Նիկոլ ջան։ Բայց դու ինչ ասավ։ Խելքդ կորցնես վեճ։ 2018-ին մաղավզում էինք։
Ինչպես տեսնում եք, մեր հերոսը իր կարծիքն է արտահայտում ժողովրդավարական երկրում։ Լրագրողը տատիկին պարզաբանում է, որ վարչապետին վերագրվող նման հայտարարություն չի եղել։ Այս տեսանյութից հետո քիչ էր մնացել Պաբոյին բերման ենթարկեն Հայաստան, ժողովրդավարության բաստիոն Հայաստան։ Ամենատարբեր ազատությունների համար պայքարող մեր լրագրողական համայնքը լուռ էր։ Արցախում երջանիկ էին բոլորը, անգամ օտարերկրացիները։ Կոնիֆան, անկախ ֆուտբոլային ասոցիացիաների կոնֆեդերացիան, ընդունեց Ստեփանակերտի հայտը։ Չճանաչված պետությունների ֆուտբոլի Եվրոպայի առաջնությունը գալիս է Արցախ։ 4 մարզադաշտեր վերանորոգվեցին, տարբեր ենթակառուցվածքներ վերակառուցվեցին, զբոսաշրջային նոր ուղղություններ մշակվեցին ու գործարկվեցին։ Ի սկզբանե առաջնությանը մասնակցելու համաձայնություն տված 12 թիմից Արցախ եկավ չճանաչված պետությունների ֆուտբոլի 7 հավաքական։ Կոնիֆան, որ ոմանց համար ավելորդ ծախս էր, ընդ որում դա ասողները մի խաղ անգամ բաց չէին թողնում, և սոցցանցերում մինչև հիմա հենց այդ երջանի կորելի հիշողություններով են կիսվում։ Նոր խոսք էր մարզաշխարում, նոր նշաձող մեր մարզիկների համար։ Հետո Արցախն ընդունեց համայն հայությանը։ Երկրի կանչով, Արցախ աշխարով, համահայկական 7-րդ ամառային խաղերը, շուրջ 5000 մարզիկ աշխարի 145 երկրից։ Հայաստանի վարչապետը վերածննդի հրապարակում կարդաց 2016-ին Մարտակերտում կամավոր մարտական հերթապահություն անցկացնելիս գրած իր բանաստեղծությունը։ Այս հողի մեջ հոգու զարկերակն է։ Այս հողի մեջ հոգու զարկերակն է։ Այս հողով իմ արյունն է հոսում։ Այս հողով իմ արյունն է հոսում։ Ես պատրել եմ զոհի հին կտակը։ Ես պատրել եմ զոհի հին կտակը։ Հաղթողի նոր խոսքեր եմ խոսում։ Հաղթողի նոր խոսքեր եմ խոսում։ Մեր հայացքը այլևս ազատ է։ Մեր հայացքը այլևս ազատ է։ Ոչ մի պատ չի բանտում միտքը մեր։ Ոչ մի պատ չի բանտում միտքը մեր։ Հերուները մոտիկ հարազատ են։ Հերուները մոտիկ հարազատ են։ Մենք զինվոր ենք, հաղթող ենք ու Տեր։ Մենք զինվոր ենք, հաղթող ենք ու Տեր։ Եվ ի լուր աշխարհի հայտարարվեց։ Արցախը Հայաստան է եւ վերջ։